Հարգելի գործընկերներ, բոլորիս համար ակնհայտ է, որ բավականին բարդ ռազմաքաղաքական իրավիճակ է ստեղծված մեր տարածաշրջանում և Հայաստանի Հանրապետության և Արցախի շուրջը, և մենք հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի հետ մեկ այլ գործոն էր անվտանգության և տնտեսության զարգացման տեսանկյունից, և հիմա մեկ այլ գործոնը ստեղծված աշխարհագրական իրադրության մեջ և Արցախի և Հայաստանի անվտանգության համակարգում կանխարգելիչ և նաև հակազդող միջոցառումներ ձեռնարկելու իրականության մեջ։ Եվ այս տեսանկյունից մենք պետք է այսօր քննարկենք և համապատասխան գնահատական տանք պաշտպանության և անվտանգության հարցերի գծով հանձնաժողովի կատարած աշխատանքին, և մենք պետք է ասենք ոչ թե պատերազմը չոքնեց կամ պատերազմը խանգարեց, որպեսզի հանձնաժողովը լիարժեք աշխատի, այլ ընդհակառակը հանձնաժողովի կատարած աշխատանքի արդյունավետության գնահատականը հենց պատերազմական իրավիճակում արագ աշխատելու և նաև համապատասխան վերահսկողություն իրականացնելու շրջանակներում մենք պետք է տեսնենք։ Եվ նաև քանի որ այս պատերազմի բացական կողմերից մեկը այն մեծ խառնաշփոթն էր, որ ստեղծվել էր Հայաստանի Հանրապետությունում, այդ քաոսը, օրինականության բացակայությունը, նաև մարտական գործողությունների թատերաբեմից դաշտից նաև մեր զինծառայողների հետ նահանջը, այս տեսանկյունից նաև այս հանձնաժողովը պետք է համապատասխան համագործակցություն իրականացնի պետաիրավական հանձնաժողովի հետ, հատկապես քննիչների կատարած աշխատանքի ոչ միայն հիմա, այլ նաև ամիջապես հենց պատերազմի ժամանակ արագ միջոցառումներ ձեռնարկելու տեսանկյունից։ Եվ ուզում եմ հետևյալը ասել, որ ևս մեկ անգամ ես համոզվում եմ, որ արմատական ընդդիմությունը և կոշտ արձագանքները անհրաժեշտություն են, որովհետև այս օրերի ընթացքում ես նկատում եմ, որ ինքնաքննադատության որևիցե մի պահ, որևիցե մի կետ չկա, մեղքի զգացմունքը ընդհանրապես բացակայում է որոշ մարդկանց մոտ, իսկ այս ամբյոնի մոտ պահվածքը ընդհատելը, հակադարձելը ժամանակավրեպ, խոսում է նրա մասին, որ նաև քննարկումների մշակույթի բացակայություն գոյություն ունի։ Հարգելի գործընկերներ, եթե խոսքը վերաբերում է որոշումների ընդունման ժամանակ քննարկումների մշակույթին, ապա այն առավել զարգացած է զինված ուժերում բանակում, եթե ըստ ցանկության են այստեղ արտահայտություններ և ելույթներ ունենում, ապա բանակում գոյությունի ցուցակ և յուրաքանչյուրի եզրակացության և առաջարկության հիման վրա է հրամանատարը կամ ղեկավարը համապատասխան որոշում ընդունում։ Այս օրերի ընթացքում մենք լսում ենք հետևյալ գնահատականի մասին։ Փայլուն կատարեց իրենց գործը, օրինակ COVID-ի վերաբերյալ, հա, պատվով կատարեց հանձնաժողովը իր առջև դրված խնդիրները և պատվով էլ կկատարի, ծանր աշխատանք է իրականացվել։ Նախ և առաջ ուզում եմ ասել, որ գնահատականների մեջ փայլուն այսպիսի գնահատական գոյություն չունի, գոյությունի անբավարար, բավարար, լավ և գիրազանց, բայց քանի որ մեր պետությունը չափազանց երիտասարդ պետություն է, ես օրինակ իմ աշխատանքի ժամանակ երբևիցե իմ աշխատանքը չեմ գնահատել լավ, այսինքն մենք պետք է այսպես մտնենք ոչ բավարարի, անբավարարի և բավարարի շրջանակներում, արդյոք փայլուն էր ձեր կատարած աշխատանքը և արդյոք փայլուն էր այն, որ երկարատև պատմություն ունեցող բանակցային ամբողջ ռեսուրսը մսխվեց, Ադրբեջանին կանխարգելիչ իրականության մեջ չդրվեց և Ադրբեջանը մարտական գործողություններ ծավալեց Հայաստանի Հանրապետության շուրջ։ Այսօք փայլուն էր, որ մենք իջեցրեցինք մեր հարաբերությունները մեր ռազմավարական գործընկերների հետ։ Արդյոք փայլուն էր, որ պատերազմի ժամանակ պետական կառավարման ամբողջ համակարգը իր դերակատարությունը, թե կառավարությունը ռազմական ռելսերի վրա փոխադրելու, թե
ազգային ժողովը վերահսկելու եւ թե ամենակարևոր անվտանգության խորհուրդը ճիշտ ռազմաքաղաքական եզրակացություններ իրականացնելու համար։ Իհարկե փայլուն չէ։ Մենք միայն դրանից հետո կարող ենք ասել, որ փայլուն կերպով մեր այդ դիրքերը, ռազմավարական համապատասխան կետերը փայլեցրեցինք եւ տվեցինք ադրբեջանցիներին։ Այո, մենք ասում ենք, որ պատասխանատվություն պետք է կրի այսօրվա իշխանությունը։ Գոնե մեկ բառով, գոնե մեկ արտահայտությամբ դրա մասին կարելի է խոսել։ Այո, մենք էլ ենք ասում, որ մենք մեր պատասխանատվությունից բացի նաև Ադրբեջանն է պատասխանատու։ Դուք անդադ կրկնում եք, որ Ադրբեջանն է։ Մենք էլ ենք ասում, ինչու Ադրբեջանի չսաստեցինք, ինչու Ադրբեջանը որպես սադրանք իրականացնող պետություն այսօր էլ միջազգային հարթակներում համապատասխան գնահատականի չի արժանանում։ Ինչու նրանք խոշտանգումներ կատարած, պատերազմի օրենքները խախտած այդ պետություն այսօր չի արժանանում միջազգային հարթակում եւ նաեւ մեր բոլոր միջազգային ընկերների համապատասխան գնահատականին։ Զինված ուժերի բարեփոխումների մասին ենք խոսում։ Մենք ասում ենք բանակի կառավարումը ձերն է, դուք ասում եք ժողովրդին է։ Իհարկե գաղափարական առումով բանակը ժողովրդին է, բայց այդ կառավարումը դուք եք իրականացնում։ Այդ կառավարումը պետությունը, կառավարությունն է իրականացնում եւ այս իշխանությունների օրոք է, որ բարեփոխումների շրջանակներում, ասենք, խաթարվել է այնպիսի կարևոր սկզբունք, ինչպիսին պաշտպանության նախարարության եւ գլխավոր շտաբի միջև եղած հարաբերություններն է։ Ես ուզում եմ ասել, որ գոյություն ունի համապատասխան ենթակայություն, նաև ըստ մեր գործող օրենքների եւ սահմանադրության։ Գերագույն հրամանատար, պաշտպանության նախարար եւ գլխավոր շտաբի պետ։ Այն անձը, որը որ ուզում է գտնել իր տեղը եւ ուզում է համապատասխան կառավարում իրականացնել, դա կգտնի իր տեղը եւ այդ կառավարումը իրականացնի։ Դուք եք գլխավոր շտաբի պետի պաշտոնը քաղաքականացրել, չափից ավելի արագ երիտասարդացրել զինված ուժերի ղեկավար կազմը։ Խոսում ենք սպայական պաշտոնների համաչափության մասին, զինված ուժերի կենտրոնական ապարատի ուռճացումը ձեր ժամանակ է իրականացվել։ Մոբիլիզացիոն ռեսուրսների հետ կապված, ուրեմն համապատասխան վերահսկողություն գնահատական չի տրվել, ընդհանուր առմամբ ասեմ, պատերազմի ժամանակ փորձի փոխանակումը եւ վերլուծությունը անչափ կարեւոր ուղություններից մեկն է, որ այս պատերազմի ժամանակ չի իրականացվել եւ այդ կառավարումը մեր կառավարությունը պետք է իրականացնել։ Դուք եք կադրային նշանակումներ իրականացնում, շրջանցելով, ասենք, միջանցիկ պաշտոնները, պատերազմի ժամանակ կոչումներ տվել եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա խոսում ենք նոր իրադրության վերաբերյալ, նոր իրադրության շրջանակներում համապատասխան բարեփոխումներ իրականացնելու։ Մենք մեր հայրենասիրության մակարդակը, ռազմահայրենասիրության մակարդակը իջեցրել ենք շատ ցածր մակարդակի, 1.5 տարի անվանելով ծառայությունը, առաջարկություններ անելով, կամ շատ լավ է, որ ժողովրդի մի մասը ասում է, որ շատ լավ է, որ մեր զավակները սահմանին չեն ծառայում։ Գաղտնիության մասին ենք խոսում, պարոն Քոչարյան, ձեր մտերիմ ազնվորություններն են, որ ուրեմն այս ժամանակահատվածում զանգվածային լրատվամիջոցներով նույնիսկ քարտեզի վրա օպերացիաներ են ցույց տալիս եւ օպերացիաներ են վերլուծում։ Այնինչ ես իմ ելույթների ժամանակ ասել եմ, եւ ՊՆ-ն եւ ազգային անվտանգության ծառայությունը համապատասխան, այսպես, գրագրության եւ թույլտվության մակարդակ պետք է կատարեն այդ շրջանակներում։ Ծառայության մասին Պարոն Սիմոնյան, ես չէի ուզի խոսել, իհարկե, ձեր ծառայության ժամանակահատվածի, ապսես, որ պարոն Սիմոնյանն էստեղ չէ։ Իմ համար ամենակարևոր հարցը հետևյալը պետք է լիներ. ինչու պարոն Սիմոնյանը հենց իր ծառայության ժամանակ ծառայում էր հենց Երևանամերձ զորամասերից մեկում, եւ այն ժամանակ 150 կիլոմետր հեռու պետք է ծառայությունը իր իրականացներ։ Փաստերի խեղաթյուրման մասին ենք խոսում, ես ուզում եմ հետևյալը նաև ասել, արգելի հայրենակիցներ, համազգեստի վերաբերյալ, մեր գերագույն հրամատարը մեր զինվորի համազգեստը չի հակել պատերազմի ժամանակ, եւ այս ամբողջ խառնաշփոթը համազգեստի հետ կրելու, այդ ձեր գործընկերներն են խեղաթուրել, եւ այդ
մեծ քաոսը ստեղծել մեր պետության մեջ։ Այնպես որ այս գնահատականների տալու փոխարեն մենք զբաղվում ենք ինքնա, այսպես գովազդով, մեծամտությամբ եւ կարծում եմ որ հենց այս տեսանկյունից մենք գնահատական պետք է տայինք այս հանձնաժողովի աշխատանքին։ Շնորհակալություն։